քերեզմանի սիրճը այլևս հարության սիրտ է։ Եթե գսեք Քրիստոսով հարություն արիք, այլևս վերին բաներուն նայեցեք։ Մահվան բաներով մի սպաղվիք, բիղծ բաներով մի սպաղվիք եւ դիրոջ նայեցեք ուղագի եւ թող որ դերը ինք մղե։ Իմ իրավունքը սեք ու իրավունքը դե նայիլ դիրոջ։ 40-րդ համարը գսե Հիսուսը սավանոր քեզի չսի, եթե հավատաս Աստծո փառքը պիտի տեսնես։ Եթե հավատաս Աստծո փառքը պիտի տեսնես։ Ես կհավատամ, որ Հիսուս քեզի այսօր հետևյալը գսե. կարևոր չէ թուն ինչ ունիս, կարևոր չէ ինչ են պայմանները, կարևոր է որ խոսքին հետ քալես։ Ես պիտի ուզեմ, որ թուն փառք տաս Աստծո եւ այս բանուն շնորհակալություն հայտնես ամբողջ սրտով, որ թուն ունիս քերեզմամը, որում մեջ բաներ կան, ցերկդ լվացած, վերջացած վրան քարտրած ես, Հիսուս այսօր եկավ, քու քերեզմանդ կխառնե գոր։ Բաներ, որոնք թուն գործընծուցած ես, բանենք, որոնք թուն սատանան զորավոր սեված ես, ցանկի պայմանները զորավոր սեված ես, եւ այլևս անոնց ետ ցերկ բերելու միտք չես ըներ, գսես որ ես այլևս, յանի ասե, ցանկին իմ առաստաղս ցանկի ասե, ես ասկի ավելի չեմ գնարըլա։ Բայց ես կգարձեմ, եթե թուն Հիսուսը ունիս, թուն ամենալավն ես արդեն, դա նորը լալու պետք չունիս, հետեւաբար ես գավադամ, որ այդ առաստաղը, որ շինած ես, պետք է այսօր գոդրվի։ Որևէ ուրիշ բան, որ թուն որոշած ես, անիկա իրավունք չէ քեզի, մինչև այն ադեմ, որ թուն Քրիստոսով ես։ Եվ այսօր ես գարձեմ, փառք պետք է դաս, որ Հիսուս իմաստության խոսք ունի քեզի համար։ Փառք պետք է դաս, որ Հիսուս քեզի համար քո առաստաղներդ գանդեսե, քուդ շինած առաստաղներդ գանդեսե, գցկե, որ թուն առաստաղի առաստաղ անցնես, մինչև որ հավիտենական գամքը ըմբռնես եւ հասկանաս, քու ազատությունդ լման վայելող լաս։